Ողջույն հարգելի դիտորդներ եւ ունկնդիրներ։ Այսօր շաբաթ է, իսկ դա նշանակում է, որ նորից դուք դիտում եւ լսում եք Churchill հաղորդաշարը։ Այսօր մեր հաղորդման հյուրն է Արմինե Մարուկյանը, ով UCOM ընկերության digital marketing-ի team lead-ն է, չէ՞։ Այո։ Բարև Արմինե ջան, ինչպե՞ս ես։ Հիանալի դու։ Ես էլ հիանալի տրամադրությամբ այսօր սկսենք մեր հաղորդումը։ Մի քիչ կպատմես քո մասին, ինչպես ես մտել մարքեթինգի ոլորտ ու քո աշխատանքից UCOM-ում։ Մարքեթինգի ոլորտ մտել եմ content writing-ից, ի սկզբանե 2017 թվականներ նոր էի ավարտել, տենց փնտրում էի ինչից սկսեմ, ոնց անեմ, ինչ անեմ, ու սկսեցի content գրել Incredo-ում, որտեղ հետո իրար հետ ես ու դու աշխատում էինք, հետո արդեն սկսեցի digital-ի մեջ խորանալ, ու սկզբում ինչ-որ ամերիկյան ընկերությունում էի աշխատում, հետո հայկական ընկերությունում, ահագին երկար ժամանակ PPC, հետո արդեն եկա UCOM։ Իսկ UCOM-ում ինչքան ժամանակ է որ աշխատում ես։ UCOM-ում արդեն 2020-ի սկզբից եմ սկսել, սկզբում որպես ուղղակի ավագ մասնագետ էի թվային մարքեթինգի, հիմա մի քանի ամիս է, որ արդեն team lead եմ։ Շատ պատասխանատու գործի վրա ես։ Այո։ Նայ, մենք բոլորս UCOM-ի շատ սիրում ու հետևում ենք սոցիալական մեդիայում, ոչ միայն ես, այլ մեզ բոլորս հայտնի է UCOM-ի այն տրամադրությունը, որ ինքը միշտ պատասխանում մեկնաբանություն շատ հետաքրքիր ձևով, հա։ Օրինակ, ինչ հետաքրքիր մի հատ բան կպատմես, այդ կամ հենց դրան ինչ մեկնաբանություն կտաս, ինչից է եկել նման պատասխանները մեկնաբանությունների, մտածել եք թե սպոնտան եղել։ Այդ մեկնաբանություններին պատասխանելու, այսպես ասած, UCOM-յան արվեստը կամ ոճը իրականում ծնվել է նրանից, որ սկսել են սիտուացիոն մարքեթինգի արշավներ անել։ Այդ մինչև ինձ ա եղել, հետո հիմա էլ տենց շարունակում ենք, այսինքն երբ որ ինչ-որ սիտուացիա է լինում, մենք դա վերցնում ենք, օգտագործում ենք մարքեթինգային նպատակով կամ ուղղակի արձագանքում ենք այդ սիտուացիային, որը կարող է կապված լինել մեզ հետ, վերաբերել UCOM-ին, կամ կարող է ընդհանրապես ինչ-որ դրսի ուրիշ սիտուացիա լինի, հա, ֆուտբոլային հանդիպում կամ բան, ու բնականաբար այդ post-երը միշտ ունենում են ավելի շատ engagement, քան օրինակ ինչ-որ կոմերցիոն post, ու հենց այդ post-երի տակ մարդիկ ինչ-որ հումորային մեկնաբանություններ են թողնում, մենք էլ հումորային պատասխաններ ենք տալիս, ու իրականում հենց այդտեղից է սկսվել, այսինքն ինչ-որ սիտուացիոն մարքեթինգի արշավից սկսած, արդեն հասկացել են, որ նաև կարելի է մեկնաբանություններին պատասխանել ոչ թե customer care-ի առումով, այլ մարքեթինգային մի քիչ ու մարդկանց հետ արդեն community management-ի է վերածվել, էլի այդ ամեն ինչը։ Իսկ կա ինչ-որ մեծ հետաքրքիր մարքեթինգային արշավ, որ դուք ուզեիր ձեր տեսանկյունից, որ օրինակ մենք գիտենք արշավ, բայց ձեր տեսանկյունից ամենահաջողվածն եղել։ Ամենահաջող նկատի ունես արշավ մարքեթինգային, թե կարող է ինչ-որ սիտուացիոն, տենց ինչ-որ որ engagement կամ բան։ Դե մարքեթինգային արշավ ինձ թվում է level up-ն է, այս տարվա մեջ հատկապես։ Դրանից առաջել են իրականում եղել արշավներ, որ տենց շատ մեծ արձագանք են ստացել, բան, նույն որ նայում ենք վերլուծություններով, թեկուզ եթե միայն digital-ը դիտարկենք, էլի ասենք գիկաբում, բան, բայց այս տարվա արշավներից իհարկե level up-ն է, որ շատ մեծ արձագանք ստացավ ու մինչև հիմա մարդիկ ինչի մասին post-ում ենք, մեկատակը գրում են անսահմանափակ։ Բայց մի քիչ ինչպես եկավ այդ իդեան, որ լինի level up, անսահմանափակ այդ ինտերնետի հետ կապնի, բայց այդ որ դասարկեք երգ, ներգրավեք ինֆլուենսերին, ինչպես եկավ այդ իդեաները։ Level up-ի իդեան UCOM-ից է եղել, դե ուղղակի ինչ-որ մտագրողների արդյունքում եկել են այդ իդեային մարդիկ, հետո թե ոնց ինֆլուենսերներին ներգրավենք, ինֆլուենսերները իրականում մարքեթինգային արշավներում արդեն ներգրավվածները նույն մարդիկ են, որոնք մեր հոլովակում կային, այսինքն ի սկզբանե եղել է, որ այս մարդկանց ընտրել են, որ հոլովակում ոնց որ ներկայացնեն, հոլովակում խաղան,
հետո իրանց նաև ներգրավել ենք ինֆլուենսեր մարքեթինգի արշավներում ու ահագին հաջողված եղան TikTok-յան challenge ունեցանք, որը տենց ահագին մեծ արձագանք գտավ էլ։ Դա միջև հիմա բոլորիս մտքում այդ բառերն են։ Հա, համանախագի։ Իսկ ինֆլուենսեր մարքեթինգի այդ ամենահաջողված փորձն եղել, թե նախկինում եք աշխատել ինֆլուենսերների հետ ու նախկինում ենք աշխատել, սա ուղղակի մի քիչ տարբերվող էր, նախ մեր համար TikTok-ում նոր էինք սկսում, այդ առումով էր, ոնց որ առաջի փորձն էր, հենց այս արշավով մտանք TikTok ու ունեցանք նաև այս ինֆլուենսեր մարքեթինգ արշավը, սրանից առաջ էլ ենք փորձ ունեցել, բայց եթե անկեղծ լինեմ, ես կարծում եմ, որ Հայաստանում այս ինֆլուենսեր մարքեթինգի ոլորտը մի քիչ հələ նոր է զարգանում, մարզա լիքը էվոլյուցիայի կարիք ունի բան, բայց դեռ լիքը բան կա, որ հələ արած չի, համ սենց tried and tested չի ու լիքը բան պետք է անել նույնիսկ fail լինելու գնով, այդ մեկ, երկրորդը այն ինչ որ օրինակ դրսի շուկայում են անում, թեկուզ նույն ռուսական շուկայում էլի այդ product placement-ները բան հասկանում եմ, որ մի կողմից Հայաստանում օրինակ այդքան մեծ լսարան ունեցող բլոգերներ չկան կամ YouTube-յան, հա, ինչ որ վլոգերներ, բայց միևնույնն է, էլի ինչ որ բաներ կան, որ համ ինֆլուենսերներից է գալիս, համ շուկայից, որ հələ սենց նեղա բան ու քիչ չի էփվում, ոնց որ թե ու ահագին ժամանակ է էլի արդեն։ Հիմնականում ոչ միայն Հայաստանում, բոլոր տեղերում հիմնականում հետևում են գիգանտներին, օրինակ ինչպեսին Yukon-ն է, այսինքն ձեր վրա մեծ պատասխանատվություն կա էլի հիմա այնպիսի բաներ անեք, որ մյուսները արդեն ձեր օրինակին հետևելով այդ փորձեն նույնը ինֆլուենսեր մարքեթինգում անել, ու այդ օրինակ ինչ շատ դուր եկավ այդ որ դուք հատուկ երկ եք գրել այդ կհիշեմ օրինակ Samsung-ն էր այդպես որ նոր մոդել էր թողարկել, ինքն էր հատուկ երկրել, K-pop-ի ինչ որ խմբի հետ էր արել, դա շատ հաջողված է, Հայաստանում առաջիններից եք դուք երևի որ երկրել, հատուկ երկ ու բարի հետ, այդ շատ լավ օրինակ է։ Ու այդ միանշանակ արդյունք տալիս է, էլի, հենց այդ երաժշտություն, հատուկ երաժշտություն ունենալը։ Չնայած սրանից առաջ էլի եղել է, որ երաժշտության մասով տենց լավ արձագանք է առաջացրել, օրինակ անցյալ տարի ունեցել ենք արշավ, որ Էլվինա Մակարյանի Իմ կյանքի գարունն էր, այդ կլիպի սաունդթրեքը, գովազդի սաունդթրեքը այդ էր, շատ մեծ արձագանք ստացավ ու բանի call center-ի IVR-ն էին դա դրել, այսինքն մարդիկ, որ ջղայնացած զանգում էին call center, հետո ասում էին, ասեն ջղայնացած զանգում ենք, ուզում ենք բողոքենք, ման չենք կարող, որովհետև ընդեղ իմ կյանքի։ Ու տենց մինչև հիմա մարդիկ հիշում են, մեկ-մեկ կոմենտներում ասում են հետ բերեք այդ երաժշտությունը, բան, այսինքն այդ էլ է տպավորվել։ Իսկ որ ասում ես օրինակ շատ լավ է աշխատել, ինչ որ թվեր կան, որ կարող ես կիսել մեր հետ, դա գաղտնիք է, կամ այսպեսի ինչ որ ձեր ակնկալածից լավ է աշխատել, ենթադրենք նույն անսահմանափակ արշավում։ Թվեր իհարկե չեմ կարող կիսել, որովհետև կոմերցիոն գաղտնիք է, բայց լավ է աշխատել։ Ոչ որ բոլորը երջանիկ են։ Իսկ մյուսների մասով դե նայած օրինակ այդ նույն արշավը որ ասում եմ այդ Էլվինայովը այնտեղ հետո լոկդաուն սկսվեց այդ արշավի լոնչից մոտ մի 10 օր հետո այսինքն ու բան եղավ արշավը ստիպված դադարեցրինք որովհետև ինչ որ լոգիստիկ խնդիրներ կային շոփերը փակվեցին բան տենց տխուր էր ահագին որ այնքան շատ էինք սիրում ու տենց պատրաստվել էինք բան բայց լավ արձագանք ստացավ բայց հետո ստոպ տվեցինք որտեղ լոկդաուն եղավ COVID-ի հետևանքով Շատ լավ Արմինե ջան, անցնենք մեր բլից հարցերին։ Ինչքան հնարավոր է կարճ, եթե բան լինի, ես մեկ բառ այլ Սիրելի մարքեթինգային նորությունը։ Պետք է բացել մեր հետևորդների համար։ Հա, PPC-ն pay-per-click մարքեթինգն է, այսինքն գովազդն է թվային հարթակներում, եթե տենց մի բառով փորձենք ասել, այնտեղ կա social media, բան, այդ արդեն ամեն իր ուղղություններով։ Instagram թե Facebook։ Instagram։ Իսկ Instagram թե TikTok։ Instagram։ Մարքեթինգ հայկական շուկայի համար է սիրում թե դրսի։ Սրան պետքա երկար պատասխանեմ, հայկական շուկայի համար եմ անում վերջի մոտ 3 տարին, բայց ինչ որ պահի երևի նեղ կլինի այդ։ Չնայած ստեղի պլյուսը կասեմ, որ շատ ավելի հեշտ է ինչ որ բան անել լինել առաջինը, ինչ որ բան անել լինել նկատված, ու իրա բոլոր դժվարությունները դե մինուսները չասենք, բոլորն է գիտեն։ Google թե Yandex։ Google։ Ռուսական պլատֆորմները իմ
Չէ։ Չեք օգտագործում Yandex-ի գործիքները։ Օգտագործում ենք, բայց ես չեմ սիրում ու չեմ սովորում իրանց։ Իմ համար իրանց ինտերֆեյսը ծայրահեղ, ոչ ինտուիտիվ է ու ոչ user friendly։ Չեմ հասկանում ում բանով են սարքել։ Իմ մոտ չեմ հիշում ինչը որտեղ փնտրեմ, բան շատ դժվար է։ Շատ ենք սովորել Google-ի բոլոր product-ները, դրանից հետո հա, չէ, նույն Facebook-ը իմ համար շատ հեշտ է իր հետ, իսկ Yandex-ը my target-ը չէ։ Արդյոք հաճախորդը միշտ ճիշտ է։ Եթե նույնիսկ ճիշտ չէ, պետք է ձևացնել որ ճիշտ է։ Այդ սկզբունքով է Yukon-ն աշխատում։ Չէ, ուղղակի փորձում ենք նորից հաճախորդամետ լինել։ Վերջին գովազդը որ հավանել ես։ Բացի Yukon-ից։ Վերջին երեք Evoca բանկի գովազդն եմ տեսել, ուղղակի feed-ից մեջ բերել էր, այնտեղ անհպում կանխիկաց, ոչ թե անհպում, այլ առանց քարտի կանխիկացման գովազդներ ու շատ հավես վիզուալներ էին արել, կարող եք նայել։ Մարքեթինգ սովորել համալսարանում թե կուրսերով, օնլայն կամ։ Երկու տարբերակն էլ իր տեղն ունի։ Ես սովորել եմ կուրսերով ու ինքնակրթության միջոցով, մասնագիտությամբ թարգմանիչ եմ, եթե ճիշտ ասենք, բայց կարծում եմ ակադեմիական կրթությունը ինչ որ պահից պետք է գալիս։ Իսկ դու մինչև հիմա շարունակում ես սովորել։ Հա, ամեն օր, որովհետև ամեն օր ինչ որ բան ֆեյլ ենք անում, ինչ որ բան հաջողում ենք, ինչ որ բան սովորում ենք ուրիշների ֆեյլերից ու հաջողածներից։ Շատ լավ։ Մեկ էլ վերջին հարցը պլիզից բառ, որով կնկարագրեր մարքեթինգի մասնագետի կյանք։ Խառը։ Միշտ խառը։ Իչիշ նույնիսկ այդ նույն բացատրությունը մի ուրիշ բան էր գալիս ինքից, բայց որը քաոսը։ Անկառավարելի, որ երևի անկառավարելի է, որ ամեն ինչ սպոնտան է, երևի սպոնտան։ Ու անդադ ուղեղդ պետքա ոչ թե դրա մասին անընդհատ մտածես, բայց իրականում ենթագիտակցորեն անընդհատ ակտիվ է։ Ես այդ ին վրա զգացել եմ, երբ որ կա ինչ-որ խնդիր, որը չեմ կարող լուծեմ։ Այս վերջերս եղել է, ասենք tracking-ի հետ կապված, չի լինում, չի աշխատում, բան, ու մեկ է գիշերվա 2-ին լուծումը գալիս է իմ ուղեղի մեջ, այսինքն ենթագիտակցորեն ես էլի մտածում եի, էլի։ Հա, իմ հետ շատ եղել, որ ես երազում եմ ինչ-որ բան տեսնել, առավոտ արդեն։ Իսկ չունենք նույնիսկ գնաց ժամանակ։ Շատ լավ, Արմինե, անցնենք մեր հաջորդ փուլին։ Երևի նախորդ հաղորդումից տեսել ես, դա մեր մոտ կոչվում է random փուլն է։ Մենք ծրագրով քեզ երկու տարբերակ լինելա, ինչ որ կերպար, անձ, երևակայական կարող լինի, հա, ու ինչ որ իր որ պետք է իրան վաճառես, դրանով փորձում ենք հասկանալ քո վաճառքի հմտությունները։ Խոսքի ընթացքում կարող ես բացատրել, հա, մեր ունկնդիրներին ու դիտորդներին, թե ինչի այդ տարբերակը ընտրել։ Okay. Yes. Եթե պատրաստ ես, առաջինը քեզ ընկել է, որ պետք է Վլադիմիր Պուտինին վաճառես Սևանում հանգստանալու ուղևորություն։ Արի չխաղակալացնենք։ Մի քիչ խնդալու է, բայց ինձ թվում է իրան հանգստի հնարավորություն վաճառելը ընդհանրապես դժվար չի, որովհետև այդ մարդը երևի հազվադեպ հաճախ չի հանգստանում, լավ, այսպես ասենք։ Գիտես, ինչ առաջարկ ունեմ, քանի որ դու digital marketing-ի, այլ ասել, ասերից ես, ու կուզենայի այդ քո հմտությունները մի քիչ կիրառել ու մեր ունկնդիրներ դիտորդները հնարավորություն ունեն սովորել, չէ, ինչ որ funnel պսա, ինչ որ digital-ի հետ կապված բաներ։ Հա, իրա դեպքում ինձ թվում է պետք է ինչ-որ ինտեգրացված մարքեթինգի բան անել, որովհետև ինքը հազիվ թե էլի ամբողջ օրը social-ներում է անցկացնում կամ բան։ Օրինակ կարող է մտնել իր գրասենյակ ու տեսնել ինչ-որ QR կոդ, որը պետք է սկանանի։ Այնտեղ գրած է scan me, ու ինքը մտնում է դրանով ու տեսնում է, որ կարող է իր հանգիստը
Сканируй меня։ Ու ինքը մտնում է դրանով ու տեսնում է ինչ որ կապուտաչիա Սևանի մասին բլոգ article, հետո դրանից հետո իրան անում ենք retargeting գովազդ։ Ու ինքը ամեն անգամ Instagram մտնելիս տեսնում է այդ նույն Սևանի մասին գովազդ, վերջում իրան discount ենք, որ տենց մի 5 օր տեսնում ենք convert չի լինում, discount կարող ենք առաջարկել, հատուկ վստահ եմ ինքը կգնահատի դա, այո։ Բանկերի մասին վիդեո է նայում, այդտեղից չմեկը կռիվ, ինչ որ կռիվ խաղեր է խաղում է։ Այնտեղ կապուտաչիա Սևան։ Ինչ-որ մի գառնիկ չէ։ Լողած գեստում։ Այո, կպռնած։ Կարա լինի, ինձ թվում է նա կգնահատի դա։ Եթե տարբերակ լիներ իր email-ներ ունենալ, հնարավորությունն անսահմանը փակ կլինի։ Քո դեպքում, քանի որ դու email մարքեթինգի մեջ շատ խորացած ես։ Հա, այս վերջերս իրականում ստիպված չի աշխատանքի բերումով, նաև դրա մեջ եմ խորացել, այդ էլ կանեինք։ Որ գար X to card-աներ ու հետո բան չաներ, check-out չաներ, կասեինք, մոռացել ես, որ դու ավելացրել ես հանգիստը հնգորյա կապուտաչիա Սևանում։ Ու տենց վերջնականապես ինքը email-ից կգար ու կգներ մեր տուրփաթեթը Սևանում։ Շատ խնդալու կլինի։ Անցնենք առաջ։ Դավայ։ Երկրորդ տարբերակը մեր մոտ Henry Ford-ին, դե գիտես, Lada Niva ավտոմobիլ։ Ինձ թվում է իր դեպքում ուղղակի մի հատ sense առաջարկ, ուզում եք իմանալ ինչպես է լինում, որ մեքենաները մեկ օրում ջարդվում են կամ այտենց ինչ որ վատ բանի, որ ինքը ուղղակի explore անի այդ մեքենաները, դա մոտ հետաքրքրություն առաջանա։ Փորձարական ինչ է։ Այդ բանը Honda-ի գովազդը հիշեցի, Honda-ն էր, կարծեմ Ogilvy-ն էր արել իրենց այդ գովազդը, որ եթե ճիշտ եմ հիշում, ասում է այնինչ մյուս մեքենաներն անում են 1 տարում, Honda-ից պահանջում է 10 տարի որ անի ու այդ իրականում փտել ժանգոտելն է, էլի։ Տենց ինչ որ print բաներ գովազդեր։ Հիմա ինձ թվում է Ford-ի դեպքում ուղղակի պետք է ասել, որ ինքը այդ մեքենաները կարա ուսումնասիրի որպես case, ինչպես չանել։ Ինչ պետք է լինի մեքենան։ Ուսենք մեզ Lada Niva շոուներ չեն դիտում, որովհետև իրանք շատ բան են, չէ՞։ Ինչ ֆանատ են այդ մեքենաների։ Եվ մեր մոտ երրորդ տարբերակը Carlson-ին հողացուցիչ։ Բայց ինքը ունի։ Ինձ թվում է իր մեջքի ֆռիկը։ Չէ, հենց այդ է ունի, պետք է մի հատ նորից։ Հա։ Այսինքն պետքա մի հատ իրա մոտ դիմենդ առաջացնել, պետքա շոկ ստեղծել արհեստականորեն։ Կարող է գալ Երևան։ Պետքա ուղղակի ասենք, որ այն մեկը թռչելու համար է, հիմա մի հատ էլ հովանալու համար է պետք, բայց հա պետքա investment անել, նախապես Երևան հրավիրել, թե չէ Ռուսաստանյան իրա բաներում։ Պիտերբուրգում էր, չէ՞։ Թե չէ, չեմ հիշում։ Հիշելը այնտեղ ցուրտ։ Հա։ Եվ մեր մոտ 4-րդ բոնուսային հարցը տվել է որպես մարտահրավեր քեզ առաջարկել է Միքայելը Աչիկոյից մեր նախորդ հյուրը։ Ինքը առաջադրանքն այսպեսին է, որ դու որպես մարքետոլոգ քո ծառայությունը պետք է վաճառես այլ մարքետոլոգի, կարող ենք ասել հենց Աչիկո ընկերությանը։ Ես ուղղակի կասեի կգնայի իրանց մոտ հարցազրույցի երևի ու կասեի, որ ես գիտեմ, թե ոնց մեծացնել իրենց պարտներների թիվը, քանի որ իրենք B2B են, հասկանում եմ, բայց չէի ասի ոնց, այո, բայց կասեի, որ ունեմ ստրատեգիա ու կարող ենք դա կիրառել ու տեսնել, եթե աշխատի։ Կվերցնել email-ները եւ retargeting չէ։ Հա։ Դա ուսանք Միքայելը բավարարված է պատասխանով, իրան արդեն մեկնաբանություններով կտեսնենք։ Եվ դու կարող ես քո մարտահրավերը արդեն մեր մյուս հյուրի համար։ Հիմա պետք է ասեմ։ Ինչ որ չար մարտահրավեր եմ ուզում մտածել։ Չար մարտահրավեր, հա։
Okay, իմ challenge-ը կլինի հետևյալը, որ այս կասետներից մեկը, չգիտեմ, կադրում երևում են թե չէ, բայց այստեղ վստահ եմ Թաթայի կասետ էլ կգտնվի, թող վաճառեն Ռենատա Լիտվինովային։ Մեր Վարդանը մեր հյուրերից մեկը պետք է վաճառեր Բիլի Այլիշին։ Ինչը։ Թաթայի, բայց դիսկ է լավ, կասետ։ Հա։ Չէ, կասետը։ Վստահ եմ իր տանը կգտնվի մագնիտոֆոն։ Շատ լավ։ Անցնենք մեր հաջորդ փուլին։ Դա զանգ որևէ մեկին, բայց մենք պետք է լսենք քո զանգը։ Առաջադրանքն է, որ դու պետք է Vivace-ի հեռախոսը համարը, որ նախկինում քոնն եղել վաճառես որևէ մեկին։ Okay։ Հա։ Հեշտ է։ Հա, Ucom-ից մեկին վաճառենք։ Հա։ Այդ ավելի հետաքրքիր է։ Okay։ Լավ, հիմա զանգենք։ Մենք զանգում գոլեգաներից զանգենք Լիլիթին, ինքը իմ թվային մարքեթինգի թիմից է, Լիլիթ Կասպարյան։ Եվ բարձրախոս պետք է, չէ՞, միացնեմ։ Նա չի պատասխան։ Алло. Լիլ։ Ջան, Привет։ Привет. Ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Լավ, ես իմ խառը։ Լիլ։ Լսի, հիշում ես, որ ես մի հատ Vivace-ի համար ունեի, այն որ ասում էի, որ չեմ օգտագործում, որտեվ ես 2 հատ ունեմ իրականում։ Okay. Կուզես մեկը քեզ վաճառեմ, տենց սովորական սիմկայի գնով, որ մենք մեկ-մեկ հանկարծ մարդ ես, եթե Ucom-ի կապին մի բան լինի, ստիլ իրար հետ կապի մեջ լինենք, էլի։ Քեզ ուզում բարեմ քեզ։ Ինչ։ Քեզ այդ քարտը բարել վաբշե։ Դե Լիլ, տենց պետք է գալիս մեկ-մեկ։ Լավ, ես երկուշաբթի հասոյին կասեմ ամեն դեպքում։ Հա, մերսի, բայց կուզես դու էլ վերցնես այդ քարտից, որ մենք արդեն փոխադարձաբար ինչ։ Լավ, գոնե գոլդ համարա։ Հա, բավականին, 56 15 74, ինքը տենց հեշտ հիշվող։ Շատ է հիշվող, ահա որ։ Լիլ, չէ, իրականում 56, հա, ինքը տենց բավականին այդ կատակ է, էլի անում, լավ հիշվող համար է, բայց ինքը քեզ հո հիշվելու համար չի պետք, դու մեկա Ucom-ի քո համարն ես օգտագործելու, ուղղակի մենք դա կպահենք, որ մեկ-մեկ թագում պերեպիսկաներ, բան։ Ես իրական համարը շատ լավն է, ճիշտ է ես էլ ունեմ Viva-ի համար։ Բայց սարով MMT ամեն, так что Բեսան լավ համար է, բայց քեզ այդ համարը ո՞րդ է։ Դե ես ժամանակին վերցրել եմ։ Չէ, բայց լուրջ։ Հա։ Գնացել եւ վերցրել եմ այդ համարը։ Բախի չես օգտագործում։ Դե ասում եմ 2 հատ ունեմ, մեկը հեռախոսից մեջ դրած է, մեկը կարամ ուղղակի քեզ վաճառեմ, այն գնով, որ ես վերցրել եմ, Լիլ ջան։ Ու կինով ես վաճառում։ 1000 դրամ։ Լավ, ես դեռ ես տարնում, 1000 դրամով ով այդ համարը ծախում։ Ինչի։ Ես մաման ասում է դուրին։ Հա, դե վсё, դե եթե մամա տալի, դե քեզ էի 1000-ով տալիս, գալիս դու կարանք մի քիչ գինովացնի։ 167,000։ Լավ, չէ, մամայիդ էլ կտամ։ Լավ, լսի, ես այդ համարը կառնեմ, նա ինձ լավ բան եմ մտածում։ Լիքը տղակա չէ, որ լավ համար եմ անգլիսում, շատ թանկով կվաճառեմ։ Так что երկուշաբթի այդ համարը կբերել։ Եղավ, Լիլ ջան։ Հա, դե կսպասեմ։ Առավոտ 10-ին կբերես, ես դե ինչ եմ գալիս, էլի։ Իմ Լիլ ջան։ Լավ, Լիլ։ Լավ։ Ապրես, լավ, պակա ջանիկ։ Ստումը հասկացա։
Ահա։ Հա, ինձ թվում է հասկացա որ գալու ես։ Հա? Ասել Ասել էի որ գալու եմ, բայց իրանք ինձ թվում է չեն նայել հաղորդումը, բայց կարծում եմ ինքը տենց հասկացա, որ մի բան են չէր ստեղ։ 1000 դրամից հետո հատկապես։ Մոռացել էի որ ասել եմ Գոլդա։ Կարելի է փուլը շատ հաջողված համարել, որովհետև ստացվեց վաճառած ինձ 1000 դրամ։ Ինձ թվում է ինքը երկու շաբթի օրը ինձ կասի որ չէր ստացվել ու ինքը մի բան հասկացել էր։ Ամեն դեպքում ինչ օրինակ փորձեցիր կիրառել այդտեղ, ինչ որ տրյուկ հնարք։ Դե զուտ համոզեցի ու ինչ որտեղ նաև տենց մտածեցի թե ինչի համար այդ համարը իրան կարար պետք գար, չէ, որ ասացի մարդ էս կարող է հանկարծ մեր կապը չլինի, բայց որ մենք կապի մեջ լինենք, բան։ Չգիտեմ, փորձեցի գտնել այն խնդիրը, որ կարար լուծել ինքը այդ համարով։ Ուղղակի այտենց։ Շատ հետաքրքիր է։ Արմինե ջան, արի ամփոփենք։ Շատ հետաքրքիր է ստացվում, անվերջ կարելի է մենք մարքեթինգի մասին խոսենք։ Արի ամփոփելու համար ինչ-որ փորձի խորհուրդ ձևակերպել այն մարդկանց համար, ովքեր նոր են ուզում մտնել մարքեթինգային ոլորտ։ Ինչ կարող են անել։ Խորհուրդներ տալ մի քիչ չեմ սիրում, ոչ որ ինձ են տալիս, ոչ որ ես։ Ես ուղղակի կարամ կիսվեմ նրանով, ինչ ես եմ արել ու ինձ օգնել է, պետքա շատ հետաքրքրասեր լինել ու պետքա անընդհատ նայել ուրիշները ինչ են անում դրսում Հայաստանում մրցակիցները, մրցակիցների ընկերների մրցակիցները բոլորը էլի, այսինքն ով ինչ է անում նաև ուրիշների ֆեյլերներից ու բաներից, հաջողության պատմություններից սովորել, անընդհատ պետքա սովորել, որովհետև սա բան է, տենց հարափոփող ոլորտ է, չնայած երևի բոլոր ոլորտները տենց են, ուղղակի պետքա, երբ որ մի բան ես անում ու դա հաջողում է, հաջորդ արած բանը միշտ պետքա աշխատես դրանից լավը լինի, ոչ թե դրա հետ համեմատես ու տենց որտեվ կլրվես կմնաս նույն տեղում էլի ու այդտեղ լճացում անխուսափելի կլինի, պետքա անընդհատ փորձել ինքդ քո հետ էլ մրցակցության մեջ լինել, բացի մրցակիցներից, էլի, եթե նույնիսկ շուկան տենց մի քիչ լճացած վիճակում է, նույնիսկ այդ պահին դու պետքա քո նախորդ քայլից մի քայլ բարձր փորձես անել, եթե ֆեյլ է լինում շատ լավ է, ոչ թե լավ է, որ ֆեյլ եղավ, այլ ուղղակի, որ դու ինչ-որ մի բան սովորեցիր, որ դու ինչ-որ մի բան արեցիր, որը ֆեյլ եղավ, ու այդ բանը մոտեցումը իմ համար շատ ընդունելի է, էլի, որ ֆեյլերները շատ իրականում պետքական բաներ են։ Դա հասկավել ասել առաջ։ Հա, պետք չի տենց ցավագին, ջղայնանալն էլ է իրականում օքեյ, որովհետև որ մի շաբաթ մի բանի վրա տանջվում ես, հետո փուռնա գնում, բնականաբար կարաս լացես ջղայնանաս բան, բայց իրականում բայց անխուսափելի է, էլի։ Հատկապես մեր ոլորտում, քանի որ երբեք չես կարող այնպեսի մի բան անես, որ բոլորին բավարարես, բոլոր սպառողներին, բոլոր հետևորդներին, դրա համար համաձայն եմ, որ անխուսափելի ուղղակի պետք է ստրեսակայուն լինել շատ։ Հա, որովհետև նաև կողքից մեկնաբանություններն են շատ լինում տարբեր մարդկանց, էլի։ Սա մեկը 10 հոգի կասի լավ է, 5 հոգի կասի վատ է, ու անընդհատ դու չես հասկանում, էլի, դե հիմա լավ էր, վատ էր, ինչ էր, բան, դժվար է մեկ-մեկ այդ բանի մեջ։ Իսկ ինչ ռեսուրսներ կան, որ մարդկանց խորհուրդ կտաս օգտվել, դա գիրք է, կուրս է, ինչ որ կայք է, որ օգտվում ես դու։ Ես իրականում սկսել եմ HubSpot Academy կուրսերից, ահագին տենց մի քանի հատ անցել եմ, որոնք որ այն ժամանակ ինձ պետք էին։ Նաև մասնագիտական այդ կուրսերը պետք է անես, այսինքն այն շատ ստանդարտ ու basic բաները, բացի դրանից Udemy-ով այնքան շատ ռեսուրսներ կա, ես ինքս օգտագործել եմ, ասենք շատ տեխնիկական բաներ, օրինակ website tracking-ի հետ կապված ոնց անել, ինչ անել, նաև ոչ այնքան տեխնիկական, որ նաև թեորետիկ մաս կա, ասենք 25 ժամանոց կուրս տնես նայես Udemy-ով։ Հա, ես ինքս արել եմ տենց բաներ, պլյուս լիքը արտիկլներ կան, որ ես նախընտրում եմ էլի, այսինքն ոչ թե դնես վիդեո նայես, ինչ որ tutorial կամ բան, այլ հենց կարդաս ուրիշ մարդկանց ինչ որ case study-ները բան, լիքը A/B տեստեր են անում։ Ես PPC ոլորտում WordStream-ը մեկ էլ AdEspresso-ն եմ սիրում, իրանք երկուսն էլ լիքը case-երի մասին հավես բաներ
գրում են էլի real տեստեր են արած ու տակը ասենք արդյունքներով բան կիսվում են լիքը բան կարաս տեսնես սովորես էլ դու նույն բանը չանես համ էլ շատ լավ է որ նաև դու ինքդ էլ լիքը split տեստեր անես A/B տեստեր անես եսի ինչեր անես ինքդ էլ սովորես ինչն է քո մոտ լավ աշխատում որտեղ դե շուկաները տարբեր են parza գրքերից էլի ամեն մեկի համար երևի բանա տարբեր է ինձ որ շատ դուր է եկել մեկը Ogilvy on Advertising մի 1980-ականներին գրված գիրք է բայց շատ լավ գիրք է ու որ տեսնում ես այդ մարդը David Ogilvy-ն ինչ է արել այն ժամանակ նենց թեստեր ու ինքը կիսվում է էլի դրա արդյունքներով ասում է այս ինչ լավ է աշխատում այն ինչ բանը վատ է աշխատում բան ոնց որ քոթերի գիրք մի հատ լինի շատ պատկերազարդ է չէ մի քանի հատ նկարներ հա նկարներ շատ կա ես ճիշտ ասած սև ու սպիտակ տարբերակով եմ կարդացել չգիտեմ օրիգինալը միգուցե նույնիսկ գունավոր PDF-ն եմ տեսել հա ես էլ ու որ ինձ էլի դուր է եկել բան Գայ Կավասակի ինքը աշխատել է Apple-ում որպես մարքեթինգի մասնագետ այն ժամանակ Macintosh-ի Steve Jobs-ի հետ այդպես 90-ներին 80-ներին բան ու հիմա Canva-ում է ինքը ինչքան գիտեմ կոչվում էր Startup Kawasaki ռուսերեն, էլի լավ գիրք է, ինքը ասում է ոնց startups ստեղծես, բայց նաև լիքը մարքեթինգային բաներ, ասենք branding, naming բան, էլի շատ հետաքրքիր գիրք է, որ ինձ դուր է եկել, խորհուրդ կտամ կարդալ։ Մենք հղումներում կտեղադրենք մեր YouTube կանալիքի, մեր հետևորդներն արդեն կարող են այնտեղից գտնել ու իսկ եթե հարցեր ունեն կարող են քեզ դիմել։ Հա, իհարկե, կարող են LinkedIn-ով, երևի Արմինե Մարուկյան, էլի հղումներում կտեղադրենք, կարող եք Արմինի հետ կապ հաստատել ու բայց չգրեք Յուկոմի հետ կապված բան չէ, մարքեթինգային հարցերով։ Շատ լավ, մեկ էլ մեր վերջին հարցը, որ բոլոր հյուրերին հարցնում ենք, այսօրվա հաղորդման մեջ, որ ինչ են առհասարակ հավանեցիր ու ինչը չհավանեցիր։ Հավանեցի իդեան հենց հաղորդման ոչ թե ֆորմատի մասով, այլ որ ընդհանրապես մարդիկ պրպտում ու ինչ-որ բան են ուզում անել, ինչ-որ բան են ուզում փոխել, եթե նույնիսկ հիմա ոչ ամեն ինչ է շատ լավ ստացվում կամ դեռ լիքը առաջ գնալու տեղ կա, դա լավ է ողջունելի է, որ ինչ-որ բան սկսել են անել մարդիկ ու շնորհավորում եմ, որ սենց պրոյեկտ եք մեկնարկել, հաջողություն եմ ցանկանում, այս կասետներով լուստրան ինձ շատ դուր եկավ, այն փաստը, որ դու էիր վարում Ինչ? Այսօր Համլետն է։ Ձեռքերով հավաքել շատ լավն է։ Այն փաստը, որ դու էիր վարում, վերջապես հանդիպեցինք մի երևի 3 տարի պլանավորելուց ու չստացվելուց հետո։ Այտենց ֆորմատն էլ իրականում ահագին հետաքրքիր էր։ Ինչ դուր չեկավ, ոչ մի feedback, կարելի ավելացնել, եթե ինչ-որ բան։ Ես շատ վաճառքի հետ կապված task-երը միգուցե մի քիչ քիչացնեի, ավելի ինչ-որ մարքեթինգային բաներ։ Եղավ Արմինե ջան, շատ շնորհակալություն, որ այսօր քո ժամանակը մեզ նվիրեցի, շատ հետաքրքիր էր քո փորձը, Յուկոմին այլ կողմից ճանաչել էլ ավելի հետաքրքիր էր, հուսամ այլ առիթներով թեկուզ այս հաղորդման շրջանակում էլի առիթ կլինի հանդիպելու։ Ես էլ հույսում եմ։ Խոսք վերջնական։ Մեր հետևորդներին ու կնդիներին։ Դե ենթադրում եմ, որ մարքեթինգից են շատ, ձեր հետևորդները ցանկանում եմ լիքը cool պրոյեկտներ, լիքը սովորել, ինչ-որ բաներ, լիքը պրոյեկտներ անել, հաջողել, ֆեյլ անել, կապ չունի, ինչ-որ շարժման մեջ անընդհատ լինել, որովհետև դա մեզ դուր է գալի մարքետոլոգների։ Ուրեմն, եթե հասել ես այստեղ, նշանակում է հավանել ես մեր հաղորդումը։ Որպեսզի բաց թողնես հաջորդ հաղորդումները, կարող ես բաժանորդել մեր YouTube կանալին, սեղմել զանգակոճակ, որպեսզի առաջինը ստանաս ծանոթությունները, ու չմոռանաս մեկնաբանություններում նշել, թե ում կուզենայիր տեսնել որպես մեր հաջորդ հյուր ու ինչ կուզենայիր որ նա վաճառեր։